Ռեգիոն 5 Plus-ի հերթական թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Առանցքում այսօր հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացն է։ Երկու երկրների հարաբերությունների կարգավորման փորձերը 3 տասնամյակի պատմություն ունեն։ Փորձեր եղել են 1991-ից ի վեր։ Սակայն մի շարք պատմական եւ քաղաքական հարցերի պատճառով գործընթացները կասեցվել են։ Հայոց ցեղասպանության շղթում Թուրքիայի կողմից այդ երկրի աջակցությունը Ադրբեջանին, Արցախյան հակամարտության հարցում եւ այլն։ 2008 թվականին հայկական կողմի նախաձեռնությամբ սկսվեց հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ակտիվ փուլ, որի արդյունքում 2009-ին ստորագրվեց Ցյուրիխյան հայտնի արձանագրությունը։ Դրա հետագա ընթացքն ու ճակատագիրը հայտնի է բոլորին։ Հաջորդ ակտիվ փուլը եղավ 13 տարի անց, 2020 թվականի աղետալի պատերազմից ուղիղ 1 տարի անց, 2021 թվականի դեկտեմբերին։ Հայաստանը եւ Թուրքիան երկուստեք հայտարարեցին հարաբերությունները կարգավորելուն ուղված քայլերի մասին։ Հարաբերությունների կարգավորման փորձերի պատմական ակնարկը գալայի պատրաստած տեսանյութում։ Սա Կարսի երկաթուղային կայարանն է, Հայաստանի սահմանակից հատվածը, որի բացման համար քվեարկել է Կարսի բնակչության շուրջ 80%-ը։ Իսկ սա Գյումրիի կայարանն է, Կարսում մեր նկարահանումներից 13 տարի անց։ Ամեն ինչ մնացել է նույնը, եւ փակ սահմանները, եւ չկարգավորված հարաբերությունները։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման փորձերը ժամանակ առ ժամանակ ակտիվանում են ընդմիջումներով, արդեն 3 տասնամյակ, անկախության առաջին տարիներին եւս փոխադարձ մեսիջներ կային։ Թուրքիան ճանաչեց Հայաստանի անկախությունը, սակայն հրաժարվեց հաստատել դիվանագիտական հարաբերություններ, առաջ քաշելով նախապայմաններ։ Փաստորեն թուրքական կողմը ընտրեց Հայաստանի վրա ճնշում գործադրելու քաղաքական ուղեգիծը, փորձելով օգտագործել Հայաստանի տնտեսական ու քաղաքական խնդիրները զիջումներ կորզելու նպատակով։ Հետագայում առաջին նախագահն այցելեց Թուրքիա, սակայն անարդյունք, եւ այդպես շարունակ շուրջ 20 տարի եղան փոխադարձ տարբեր պաշտոնական այցեր, տարբեր առաքելություններով, բայց նույն ճակատագրով։ 2008 թվականի սեպտեմբերի 6-ին Թուրքիայի նախագահ Աբդուլլա Գյուլն այցելեց Երևան Հայաստանի եւ Թուրքիայի ֆուտբոլի հավաքականների խաղը դիտելու նպատակով։ 2009 թվականի հոկտեմբերի 14-ին Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը պատասխանայց կատարեց Բուրսա Հայաստանի եւ Թուրքիայի ֆուտբոլի հավաքականների խաղը դիտելու համար։ 2013 թվականի դեկտեմբերի 12-ին Երևան ժամանեց Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուի գլխավորած պատվիրակությունը։ 2014 թվականի օգոստոսի 28-ին Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանն Անկարայում մասնակցեց Թուրքիայի նորընտիր նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի երթմնակալության արարողությանը։ Մինչ այդ 2008 թվականին հայկական կողմի նախաձեռնությամբ սկսվել էր հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ակտիվ ու գործնական փուլը, որի արդյունքում 2009 թվականի հոկտեմբերի 10-ին Ցյուրիխում Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի Հանրապետության արտգործնախարարները ստորագրեցին դիվանագիտական հարաբերություններ հաստատելու եւ հարաբերությունների զարգացման մասին հայտնի արձանագրությունները։ թվականին Հայաստանը Արցախի եւ Արագից տարածքների վերահսկողներ, այսինքն Հարավային Կովկասում ուներ դերակատարություն հստակ։ 2009 թվականին Հայաստան ուներ միջազգային հեղինակություն։ 2009 թվականին միջազգային բոլոր գերտերությունները կանգնեցին Հայաստանի թիկունքին։ Արևմուտքին միշտ պետք եղել հայ-թուրքական ներդրումը, հասկանալի պատճառներով, նույնիսկ մինչև հայտնի նավտատարի ու գազատարի կառուցումը պետք եղել, որպիսի կարողանան հնարավորինս հակառակ բևեռին, այսինքն ռուսական կողմին, հնարավորինս հեռու պահել տարածաշրջանից բոլոր առումներով։ Իհեճուկս միջնորդների, միջազգային հանրության եւ ուժային կենտրոնների հիացած արձագանքների եւ Թուրքիայում եւ Հայաստանում փաստը միանշանակ չընկալվեց, տեղի ունեցան բողոքի ակցիաներ։ Թուրքիան ըստ էության հրաժարվելով խելամիտ ժամկետներում եւ առանց նախապայմանների հարաբերությունները կարգավորելու համաձայնությունից արցանագրությունների վավերացումը պայմանավորեց Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի կարգավորմամբ։ 2009-ի դեկտեմբերին Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարեց, Անկարան արցանագրությունները չի վավերացնի առանց հակամարտության կարգավորման։
2010-ի ապրիլի 22-ին հաշվի առնելով թուրքական կողմի դիրքորոշմամբ ստեղծված իրավիճակը, ինչպես նաև Հայաստանի իշխող կոալիցիոն ուժերի համատեղ դիմումը, գործընթացը կասեցվեց։ 2015 թվականի փետրվարին արձանագրությունները հետ կանչվեցին ազգային ժողովից, իսկ 2018 թվականի մարտի 1-ին նախագահի հրամանագրով դադարեցվեց հայ-թուրքական արձանագրությունների կնքման ընթացակարգը։ Ես նիստից հետո անմիջապես կստորագրեմ հրամանագիր այս ընթացակարգը դադարեցնելու մասին։ Խնդրում եմ արտաքին գործերի նախարարին մեր այս որոշման մասին ծանուցել Թուրքիային։ Այսպիսով ավարտվեց դիվանագիտական հարաբերությունների վերականգնման փորձի ևս մեկ փուլ, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղղված նոր գործընթաց ձեռնարկվեց 2021 թվականին, սակայն արդեն բոլորովին այլ իրողությունների պայմաններում եւ այլ դիրքերից։ Դեկտեմբերին Արցախյան 44-օրյա պատերազմից ուղիղ 1 տարի անց Հայաստանը եւ Թուրքիան երկուստեք հայտարարեցին հարաբերությունները կարգավորելու ուղղված հատուկ ներկայացուցիչների նշանակման եւ ոչ կանոնավոր թռիչքների վերսկսման հնարավորության վերաբերյալ։ Մեր ակնկալիքը հարաբերությունների կարգավորումն է, բայց ելի եմ ասում, մենք պետք է հասկանանք, որ գործ ունենք շատ բարդ խնդրի հետ, որը ունի բազմաթիվ նրբություններ։ 2022 թվականի հունվարի 14-ին Մոսկվայում տեղի ունեցավ Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանի եւ Սերդար Քլչի առաջին հանդիպումը։ Կողմերը համաձայնեցին շարունակել լիարժեք կարգավորման ուղղված բանակցությունները առանց նախապայմանների։ Միշտ ավելի ճիշտ երբ որ դու ես խոսում, քան որ քո փոխարեն են խոսում, որովհետև ընդունենք թե չընդունենք, ուզենք թե չուզենք, այդ հարցով մեր փոխարեն խոսելու են, եւ այս իրավիճակում ավելի լավ է մենք խոսենք։ Անավանդ հիմա փոփոխվող աշխարհի պայմաններում, տեկտոնական շարժերի պայմաններում մենք չգիտենք ինչ է լինելու։ Դա նշանակում է, որ ինչ որ մի ժամանակ հետո ռուս-թուրքական պատերազմ կարող է լինել Հայաստանի տարածքում, հայ-ադրբեջանական պատերազմ կարող է լինել, Հայաստանի էքսպանսիա է լինելու, Հայաստանի տնտեսությունը մեռնելու է, որովհետև թուրքը չի գալու հիմա Հայաստանի տնտեսություն զարգացնի։ Դա հեքիաթներ են, դա հիմար հեքիաթներ են երկար բարակ չմտածող մարդկանց համար։ Մի հատ մտածեք, էլի թուրքը բարյակտարն ուղարկել որ հայ ժողովրդի երեխեքին կոտորի, հետո նույն թուրքը պետք է բերի Հայաստանում տնտեսություն զարգացնի, որ հայ մարդը ստեղ լավ ապրի։ Ոչ։ 2022 թվականի փետրվարի 24-ին տեղի ունեցավ Ռուբինյանի եւ Քլչի երկրորդ հանդիպումը Վիեննայում։ Կողմերը կրկին վերահաստատեցին, որ գործընթացը տեղի է ունենալու առանց նախապայմանների։ Այնուհետ հանդիպման հերթը արտգործնախարարներինն էր։ 2022 թվականի մարտի 12-ին Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանն Անտալիայում հանդիպեց Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ։ Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը հայտարարեց, որ Եվրամիությունը լիովին աջակցում է Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին, անդրադառնալով Միրզոյան Չավուշօղլու հանդիպմանը Անտալիայում։ Գործընթացը շարունակական է։ Թուրքերի համար, սակայն, Հայաստանը դեռևս մնում է փակ սահմաններով, ինչ որ անծանոթ եւ անհասկանալի ոմանց համար ճշտամաբար տրամադրված մի երկիր, նույնը հայերի համար, մեկ տարբերությամբ՝ Թուրքիան ծանոթ եւ անկանխատեսելի երկիր է։ Էդուարդ Մխիթարյան, Համբարձում, Պապոյան, Ռեգիոն 5+։ Հնարավոր է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումն առանց Ադրբեջանին վերաբերող որևէ հարցի կամ հակառակը, հայ-ադրբեջանականը առանց Թուրքիայի, թվում է անհնար, հատկապես 44-օրյա պատերազմին Թուրքիայի ակտիվ մասնակցությունից հետո։ Գաղտնիք չէ, դժվար թե Ադրբեջանը առավելություն ուներ պատերազմում առանց թուրքական անվերապահ աջակցության։ Պատերազմից հետո առավել քան ակտիվացել են հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու խոսակցությունները պետական մակարդակով։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Անադոլու գործակալությանը տված հարցազրույցում ասել էր. Ընդհանուր առմամբ Հայաստանի բնակչությունը ցանկանում է կարգավորել հարաբերությունները Թուրքիայի հետ։ Դա արտացոլված է նաև հասարակական կարծիքին վերաբերյալ հարցումներում։ Իհարկե, և հայկական, և թուրքական հասարակություններում կան նաև խմբեր, որոնք, այսպես ասեմ, թերահավատորեն են վերաբերում այս գործընթացին։ Թե երբ և որ շրջանակներում են արվել հարցումները, արտգործնախարարը չի պարզաբանել, բայց դեմ արտահայտվողներն ավելի բացահայտ են արտահայտվում, քան կողմերը,
Իդեպ չի բացառվում, որ արտգործ նախարար Արարատ Միրզոյանի հայտարարության հիմքում միջազգային հանրապետական ինստիտուտի հունվարի 31-ին հրապարակած հարցման արդյունքներն էին, որին մասնակցել էր 1512 չափահասանց։ Հարցվածների 70%-ը համաձայն կամ որոշ չափով համաձայն է, որ երկխոսություն սկսվի Հայաստանի առաջ քաշած նախապայմաններով, օրինակ, որ Թուրքիան Լեռնային Ղարաբաղի խաղաղ կարգավորման գործընթացին չխոչընդոտի։ Հարցվածների 44%-ը որևէ պարագայում համաձայն չէ Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելուն։ Իդեպ հարցվածների միայն 5%-ն էր հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը առաջնահերթություն համարում։ ԱՄԵԿ Պլյուսը ներկայացնում է քաղաքական ուժերի տեսակետները։ Ազատագրական շարժումը արդեն երրորդ շաբաթն է ստորագրահավաք է իրականացնում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Նախաձեռնության անդամները հայտարարում են, Հայաստանի գործող իշխանությունները չպետք է բանակցեն Թուրքիայի հետ, քանի որ և Թուրքիան, և Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ ունեն տարածքային ծավալապաշտական նկարտումներ։ Մեկ էլ 1908 թվականն էր, երբ որ այն ժամանակվա քաղաքական ղեկավարությունը հավատալով երիտ թուրքերի գեղեցիկ խոսքերին գնաց և իրենց հետ բանակցեց ու արդյունքում ունեցանք Ադանայի կոտորածը, հետո էլ Լայոս ցեղասպանությունը, նույնն էլ հիմա է լինելու։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը օրերս է վերադարձել Անտալիայի դիվանագիտական ֆորումից, որին մասնակցում էր թուրքական կողմի հրավերով։ Թուրքիայի և Հայաստանի արտգործնախարարները վերահաստատել են իրենց պատրաստակամությունը իրականացնել հարաբերությունների լիարժեք կարգավորման գործընթաց առանց նախապայմանների։ Մենք ենք 30 տարի ասել, որ առանց նախապայմանների պետք է սկսվի երկխոսությունը և այլն։ Հիմա երբ իրենք են ասում առանց նախապայմանների եկեք խոսենք, ինչ ասենք, մենք չենք մասնակցում։ Նախապայմանները Հայաստանը կատարել է, և կատարած նախապայմանների պայմաններում պայմանական, ասեմ, երկխոսության մեջ է Թուրքիայի հետ։ Ազգային ժողովի Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը իր տեսակետը հիմնավորում է այն հանգամանքով, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմամբ շահագրգռված են նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը։ Ո՞նց են իրենք պատկերացնում ԱՄՆ-ին, Ռուսաստանին, մյուս միջազգային միջնորդներին, մյուս միջազգային կառույցներին, ասենք, չէ, գիտեք, մենք քանի որ մտավախություն ունենք, որ վաղը միսը կարող մի նախապայման լինի, մենք հիմիկվանից չենք խոսում, դա անլուրջ կլինի ուղղակի։ Անդիմադիրները պնդում են, իշխանությունները իրականում կատարել են Թուրքիայի առաջխաշած նախապայմանները, որոնցից մեկն էլ հենց Արցախի հարցում ներկայումս դրսևորվող պասիվությունն է։ Հիմնական ամենախնդրահարույցներից մեկը այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի հարցն է։ Երկրորդ խնդիրը դա կապված է Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման հետ, որը փորձում է, այսպես ասեմ, կախել Հայաստանի գլխից։ Դրանպես աշխարհը տուրբուլենտության փուլում է գտնվում, և Արցախը այդ տուրբուլենտության կիզակետերից մեկն է, բայց մեր դիմախոսները հարցի մասին խոսում են այնպես, կարծես դա նույն այն սովորական բանակցային պրոցեսում գտնվող հարց է, այնինչ դա այդպես չի, այսօր համաշխարհային ուժային կենտրոնների բախման կիզակետում գտնվող հարցերից մեկն է, և այդ ուժային կենտրոններից մեկը Թուրքիան է։ Հիշեցնենք, որ Ադրբեջանը հայտարարել է, որ պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիր, եթե Հայաստանը ճանաչի իր տարածքային ամբողջականությունը և ապագայում էլ չներկայացնի տարածքային պահանջներ։ Ի պատասխան, Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը հայտարարել է, որ դիմել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը կազմակերպելու խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններ, հիմք ընդունելով ՄԱԿ-ի կանոնադրությունը, քաղաքական և քաղաքացիական իրավունքների միջազգային դաշնագիրը և Հելսինկյան եզրափակիչ ակտը։ Դավիթ Լևոնյան, Հովհաննես Կարապետյան, Ռեգիոն 5+։Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման և սահմանի բացման շուրջ իրարամերժեն տնտեսագետների և գործարարների կարծիքները։ Ոմանք վստահ են, որ Թուրքիայի հզոր տնտեսությունը կուլ կտա հայկականին, ոմանք էլ աշխարհաքաղաքական այս փոփոխությունների պայմաններում Թուրքիան արտահանման նոր շուկա են դիտարկում։ Առանց դիվանագիտական հարաբերությունների երկու երկրների միջև տնտեսական կապը նախկինում գործել է երկաթուղային հաղորդակցությամբ։ 1898 թվականից մինչև 1993 թվականը Հայաստանից Թուրքիա գնացքներ են աշխատել։ Երկաթուղային ճանապարհն էլ Շիրակի մարզով է անցել։ Կալայ պատրաստ է տեսանյութը դիտեք։ Սամանված կարտադրող միակ ընկերությունն է Հայաստանում։ Մարալիկում կարող են ամսական մինչև 250 տոննա թել թողարկել,
Հումքը ներկրվում է Եթովպիայից, Եգիպտոսից, Հնդկաստանից, նաև Թուրքիայից։ Պատրաստի արտադրանքն էլ հիմնականում արտահանվում է Ռուսաստան և Ուկրաինա։ Ընկերությունն այժմ արտահանման խնդիր ունի։ Նոր հեռանկարային շուկա են համարում թուրքականը։ Չեմ գնա ճայլամի պես գլուխներս ավազի մեջ կոխենք, մինչև քամին կա ասեմ մեզնից։ Ինքը մենք ուզենք, չուզենք։ Մենք դե բացվենք։ Դա այսօր մենք փաստը առաջ ենք կանած կամ կկաննենք, երբ որ ռուսական շուկան կփակվի։ Բացելով մեր դռները, թշնամուն ես ենք թողնում։ Այդ թշնամին լինելու է արտադրողի տեսքով, այդ թշնամին լինելու է ներդրողի տեսքով, տարբեր տեսքերով։ Մենք կարողանալ ենք դիմակայել այդ ամենին։ Տնտեսագետի հիմնավորմամբ թուրքական ապրանքները տեղականից 25-30%-ով էժան են, ու սահմանը բացելու դեպքում էժան ապրանքի ներհոսքը մեծ հարված կհասցնի տեղի արտադրողին։ Թուրքիան սպանեց մեկիս հայկական կոշիկի արտադրություն 90-ական թվականներին։ Ես այսօր շատ լավ հիշում եմ թուրքական 17 դոլարով կոշիկները։ Որակով ցածր քնով շատ էժան մեր շուկան վերցագիծեր կո ֆաբրիկաները փակվեցին։ Շատ ցածիկ մագաշտակի վրա է մեր արտադրական մագաշտակը, տնտեսություն վարելու ունակությունները կամ հարգադրված այդպես են եղել, որովհետև գեղի միջի փայլեվան են եղել, եթե իրականում մարդը հզորանալու համար ուժերների հետ մրցե։ Թուրքիան բացահայտ մեջ ճնշում է կատարում Ադրբեջանի հարցում, որպեսզի մոռանանք պահանջատիրություն Արևմտյան Հայաստանի, ու մենք այդ կանը չունենալով ասում ենք մեր ապրանքը վաճառի։ Տնտեսվարողները Թուրքիայից ապրանք ներմուծելու արգելքները շրջանցել են, երրորդ երկրի միջոցով ապրանք ներկրվել է, միայն թե ավելի թանկ գներով։ Նախկինում խորհրդային իշխանության և անկախության առաջին տարիներին փոխգործակցել են երկաթուղային հաղորդակցությամբ։ Մեր Կայրանից Թուրքիայի սահմանը 3 կիլոմետր ընդամենը։ Կարճ ճանապարհ կլինի, բեռնափոխադրումներ կլինեն։ Մարտին Գևորգյանը Ախուրյան 1 և Ախուրյան 2 կայարանների նախկին պետն է։ Պատմում է, որ այստեղից էր դեպի Կարս ուղևորվում Հայաստան-Թուրքիա գնացքը։ Երկաթուղային տրանսպորտով բեռնափոխադրումների ծավալը տարեկան մինչև 150 000 տոննայի է հասել։ Հիմնականում հումք էր գնում Թուրքիա, բանի ոչխարի, բանի տավարի այդ կաշիներն էր գնում, մակուլատուրա, ցեմենտ էր գնում, մեդաղ էր գնում։ Թուրքական տեքստիլ արտադրությունը զարգացավ Գյումրի քաղաքի տեքստիլ ֆաբրիկայի հիմքի վրա։ Ամբողջ ֆաբրիկան մանրամասներով, ամեն ինչով առաջարան դրեցին այնտեղ, վաճառեցին հումքի գնով, երկաթի հումքի գնով։ Թուրքիայից Հայաստան ամենամեծ ծավալի բեռնափոխադրումները եղել են երկաթուղու գործարկումը դադարեցնելուց ամիսներ առաջ։ Մութուցուր տարիներին Կանադայից ցորեն է ներկրվել Հայաստան ու մթերող ընկերություններին հանձնվել։ Մոտ 52-53 000 տոննա ցորեն ընդունեցինք։ 1993 թվականի հուլիսից գնացքի շահագործումը դադարեցվել է։ Վերագործարկման մասին խոսակցություններ եղան 2009 թվականին։ Երկաթգծերն ու որոշ շինություններ հիմնանորոգվեցին, բայց երկաթուղին այդպես էլ չգործեց։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+։ Հայ-թուրքական սահմանը, որը կառուցվել է խորհրդային տարիներին և այդպես էլ չի գործել, անցնում է Արմավիրի մարզի Մարգարա գյուղի միջով։ Տնտեսական առումով ինչ կտա սահմանի բացումը գյուղացիական տնտեսություններին։ Գյուղացիները վստահ են, վնասներ են կրելու։ Ասում են, Թուրքիայից անարգել ու ավելի մատչելի գնով գյուղմթերք կմտնի Հայաստանի շուկա և տեղական արտադրանքը չի լինի մրցունակ։ Բացի այդ, մարգարացիները մտավախություն ունեն, որ բաց սահմանի հարևանությամբ ապրելը այնքան էլ անվտանգ չի լինի։ Այլ հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը դիտեք սահմանամերձ Մարգարայից։ Մեր աշխարհագրական դիրքը այնպիսին է, որ 4 կողմն է ճշնամի են, բոլորս էլ են մանր ու փետով պետք է կրակես սովորենք։ 67-ամյա Աշոտ Մարգարյանը ծնվել և ապրում է սահմանամերձ Մարգարա գյուղում։ Նրա տան հարևանությամբ է գտնվում հայ-թուրքական սահմանը։ Մարգարյանը գյուղի դպրոցի ռազմագիտության ուսուցիչն է, նա առաջին հերթին մատաղ սերունդի մարտական պատրաստվածությունն է կարևորում։ Ասում եմ, երեխեք ջան, ավտոմատ կրակել թողնից ես համար հոբի, երբ քեֆները տա, գնաք կրակադաշտ կկրակեք, բայց պետք է կրակել իմանաս։ Դեռ խորհրդային տարիներին կառուցված հայ-թուրքական այս ճանապարհը, որը սկսվում է Մարգարա գյուղից, երբեք նպատակին չի ծառայել։
2008 թվականի հունիսի 23-ին Մոսկվայում ռուսահայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ Հայաստան կհրավիրի Աբդուլլա Գյուլին Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղը դիտելու։ Սեպտեմբերի 6-ին Աբդուլլա Գյուլը ժամանեց Երևան։ Այսպիսով սկսվեց հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ֆուտբոլային դիվանագիտությունը։ Քննարկվեց սահմանի բացման հարցը։ Ավելին, ճանապարհի հնարավոր բացման առիթով հիմնովին վերանորոգվեց Արմավիր Մարգարա միջպետական նշանակության ճանապարհը։ Ճանապարհը մաշվեց, սահմանը չբացվեց։ 2022 թվականի տարեսկզբին Հայաստանի արտաքին գործերի նախարարի խոսնակ Վահան Հունանյանը հայտարարեց, որ Հայաստանի և Թուրքիայի միջև դիվանագիտական հարաբերություններ կհաստատվեն և երկու երկրների միջև սահմանը կբացվի։ Մարգարայի բնակիչները սահմանի հնարավոր բացման մասին լսել չեն ուզում, դրա համար տարբեր պատճառներ ունեն։ Տնտեսապես մեզ վնաս կդա, որպես գյուղացի մարդ։ Սահմանից այն կողմով է, լասա տերամ ով է, թուրքերը, որից մենք ոչ մի լապան չենք սպասում։ Խոյ համայնքի ավականու անդամ պաստաբան Գուրգեն Գրիգորյանը կիսում է գյուղացիների մտավախությունը կապված գյուղմթերքի իրացման հետ։ Աշխարհաքաղաքական այս իրավիճակում մեծ վտանգ կա հայաթափման, եթե բացվի սահման։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Էդուարդ Անդրասյանը հակառակ կարծիքն ունի ցանկացած բաց ճանապարհ նոր շունչ առնելու հնարավորություն է։ Պետք է բացվեն բոլոր կոմունիկացիաները, որը բնականաբար շունչ է տալու և տնտեսությանը, և պետությունների մեջ հարաբերությունների, սրտի անոթները, եթե դու չես բացում, սիրտը լավ չի սնուցվում, բնականաբար ճանապարհների բացումը ապաշրջապակումը միանշանակ տնտեսապես օգտա տալու։ Անդրեասյանը չի հերքում գյուղմթերքի իրացման առումով անհանգստությունները տեղին են, հետևաբար պետք է Հայաստանում օրենսդրական փոփոխություններ կատարվեն, որոնք կապահովագրեն գյուղացիական տնտեսություններին, տնտեսվարողներին ապրանքի մուտքն ու ելքը և բոլոր այն տարածքները, որոնք կարող են ենթարկվել օտարման։ Աշոտ Մարգարյանն էլ վստահ է, որ սահմանի բացման դեպքում, եթե գյուղացիների շահերը չպաշտպանվի, շուկայում վերահսկողություն չսահմանվի, ապա կարտոֆիլը, որի մշակությամբ զբաղվում է, շուկայում մրցունակ չի լինի և գյուղմթերքի արտադրությամբ զբաղվելն անհնարին կլինի։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Ռեգիոն 5+։ Վանաձորում գործարարները կարևորում են հայ-թուրքական հարաբերություններում առողջ երկխոսությունը, բայց իրենց գործնեության մեջ փորձը ցույց է տալիս, որ ցանկացած ոլորտում պետք է ստեղծել սեփականը, պետք է մտածել սեփական հումք արտադրելու և տեղական արտադրանքի պահանջարկը մեծացնելու մասին։ Այստեղ արդեն կառավարությունը լուրջ քայլեր ունի անելու։ Վանաձորի մի հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Մասնագիտության բժշկուհի Կարինե Ղուկասյանը, կարևորելով տեղական կաթնամթերքի պահանջարկը, հիմնադրեց նաև կաթնաթթվային մթերքի թողարկման արտադրամասը։ Պահանջարկի մեծանալուն զուգընթաց ավելացավ նաև տեսականին։ Կաթնաթթվային մթերքներից բացի արտադրում են նաև յոգուրտներ, թանկ արակ, պանիր և այլն։ Կաթնամթերքը վաճառվում է դեղատներում և արդեն գրավել է Լոռու, Շիրակի և Տավուշի մարզերը։ Արտադրամասն իր գործունեության ընթացքում բազմաթիվ խնդիրների է բախվել, սակայն թե պանդեմիայի և թե 44-օրյա պատերազմի ժամանակ չի դադարեցրել իր գործունեությունը։ Չնայած կողքի ամեն մի դժվարությանը, ֆիզիկապես, հոգեպես, բայց աշխատեցինք, շատ կարևոր էր աշխատանք ունենալը։ Ես կուզենայի ներդրումներ կատարել և արտադրամասը արդեն 19-20 թվականից ուզում եմ մեծացնեմ։ Շուկայում ունենք պահանջարկ, սակայն ճիշտ է, նախկին տարիները կովիդը և պատերազմներ, որ խանգարեցին, բայց նույնիսկ հիմա եթե ես մտածում եմ, ես չեմ տեսնում հաջորդող տարի ինչ կարող է լինել, դրա համար կարելի ասել ձեռնպահ ենք մնում ինչ-որ ներդրում կատարելու։ Սեփական հումք ունենալու համար հիմնել են նաև անասնապահական ֆերմա, թեպետ և հիմնական հումքը Հայաստանից է, բայց օգտագործում են այլ երկրներից ներկրված տարաներ, կաթիփոշիներ և մերաններ։ Երբևիցե ես չեմ մտածել, որ գնամ հումքը բերեմ հենց Թուրքիայից, որովհետև մենք ունենք նաև այլ ընտրանքներ, Ռուսաստան ունենք, Պարսկաստան ունենք, թե ինչ-որ բանից մենք օգտվելու ենք ժամանակավոր, հետո նորից չի լինելու, նորից բարդություն, նորից մի 5 տարի հետ ենք ընկնելու, ավելի լավ է մենք ունենանք դրա այլ ընտրանքը,
որը մեզ կտանի կայուն զարգացման։ Գործարար Կարինե Ղուկասյանը կարևորում է հայ-թուրքական հարաբերությունները, բայց վերապահումներ ունի։ Եվ ամեն րոպե կարող է ոչ թե COVID-ը լինել, այլ ուրիշ բան։ Արդյոք մենք հնարավորություն չունենք արտադրել այն, որ փակ վիճակում մենք կարողանանք մեր սպառողներին տալ այն ամեն ինչը, որ կունենանք։ Այլ հարկավոր է այդ կարգի մտածողությամբ արդեն առաջ գնալ։ Պետությունը տեղ ունի անելիք եւ մտածելու, ինչ անի։ Ինչ անի, ոչ թե դրսից ինչ-որ բերի, ներկրի, ուրիշների հումքը, այլ մեր երկրում հենց զարգացնի այդ ոլորտը։ Բանաձորցիների կարծիքներն էլ հայ-թուրքական հարաբերությունների առումով տարբեր են։ Չի կարելի դարեր շարունակ Թշնամու հետ ընկերություն անել, բարեկամություն անել։ Դա ահա որ բանա, կկործանվի մեր ժողովուրդը, մենք ապակա չենք ունենա։ Բարեկամությունը պետքա, բայց ոնց ասած, շանեց են գերացի փեծը ձեռք բան։ Ես չեմ կարող կողմնալեմ դրան։ Մենք պետք է համ զենք առնենք, համ հունքերի տերություն անենք։ Մարինա Անդրեասյան, Էդգար Օհանյան, Ռեգիոն 5+։ թվականի դեկտեմբերի 31-ից Հայաստանում 6 ամիս ժամկետով արգելվեց թուրքական ծագման ապրանքների ներմուծումը, այնուհետև այդ ժամկետը երկարաձգվեց։ Իսկ անցյալ տարվա վերջին կառավարությունը հանեց թուրքական ծագման ապրանքների ներկրման արգելքը։ Գորիսի մամուլի ակումբի մեր գործընկերների անդրադարձը։ Ներմուծման արգելքն ինչպիսի ազդեցություն ունեցավ հատկապես արդյունաբերական ապրանքների առաջով զբաղվող ընկերությունների վրա եւ ինչպիսի տեսականի էր այդ ընթացքում վաճառվում սպառողներին։ Առաջով զբաղվող մարդկանց խոսքով պատերազմից հետո մարդիկ ավելի շատ ուշադրություն են դարձնում հայկական արտադրանքին, երբեմն թերահավատությամբ վերաբերվում, որ տեղական արտադրանքը կարող է այդպես պահանջարկ ունենալ։ Պատերազմից հետո մարդիկ սկսեցին ուշադրություն դարձնել հայկականին։ Մենք նույն տեսականիները միշտ ունեցել ենք։ Մարդկանց ցույց տալու համար, որ դա արտադրված է Հայաստանում, մենք մտածել ենք այսպիսի տարբերակներ, եւ մարդիկ նախընտրում են, ինձ թվում է արդեն սկսել են նախընտրել հայկականը։ Նույնիսկ երբեմն լինում են հաճախորդներ, որ գալիս են հարցնում են հայկական է թե ոչ, եթե հայկական չի լինում, նրանք չեն նախընտրում։ Որպես այլընտրանք սպառողներին առաջարկվում էր նաև ռուսական ապրանք, սակայն թուրքական ապրանքների պահանջարկը չի նվազել։ Ճանապարհները, երբ որ փակելներ ուզումը կանգնացել, օգտվում են Ռուսաստանից, բայց այս պահին արդեն նորից Թուրքիան անցել։ Ամիսը մեկ անգամ մենք ստանում ենք ապրանք, եթե չսպառվի, ոնց կարաս ստանաս։ Թուրքական ծագման ապրանքների ներկրման արգելքի հանման նկատմամբ հանրային վերաբերմունքը կապված է հայ-թուրքական հարաբերությունների հետ։ Ցանկացած հասարակություն, որպեսզի կարողանա զարգանալ, նա պետք է բաց լինի, պետք է համագործակցի ոչ միայն հարևանների հետ, այլ աշխարհի հետ։ Մեր դիվանագիտությունը պետք է կարողանա այնպիսի հնարներ կիրառել, որպեսզի բացասական ազդեցությունը մեր հասարակության վրա նվազ լինի։ Մենք պետք է կարողանանք այստեղ նույնպես օգուտ քաղել և զարգացնել մեր տնտեսությունը։ Թուրքագետ Մհեր Քումունցը նշում է, որ տնտեսական հարաբերությունների հաստատման համար պետք է հստակ լինի, թե ինչ է հնարավոր ակնկալել տվյալ երկրից։ Դա կլինի Թուրքիա, թե մեկ այլ հարևան երկիր։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման զարգացման կենտրոնում ինչն է մեզ համար շահավետը եւ կարեւորը, ինչը պետք է բերենք, որ մեր տնտեսությունը զարգանա։ Կարծում եմ Հայաստանը պետք է ճիշտ հայացք դնի դեպի Պարսկաստան, որովհետեւ Պարսկաստանը որպես պետություն, չնայած նաեւ բավական երկար ժամանակ մեկուսացված էր աշխարհից, նպատակների մեջ էր գտնվում, բայց որպես պետություն կարող է որոշակի դրական ազդեցություն թողնել Հայաստանի տնտեսության վրա։ Պատմաբան Գրիշա Հարությունյանի համոզմամբ դիվանագիտական հարաբերությունների հաստատումն ու հատկապես սահմանների բացումը պետք է ունենան սահմանված չափորոշիչներ, եւ այն չպետք է լինի ազգային շահի հաշվին։ Եթե այդ հարաբերությունները կառուցվեն նորմալ, ուրեմն միջազգային հարաբերություններին հատուկ սկզբունքներով, չափանիշներով, այլ ոչ թե մեր ազգային ինքնության, մեր արժանապատվության, մեր ազգային պետական շահերի հաշվին, նորմալ ընդունելի երևույթ է, բայց եթե հակառակ պրոցեսը պետք է տեղի ունենա, բնականաբար մեր ցանկացած նորմալ մարդու մեջ դա կարող անհանգստություն առաջ բերել։ Առևտրային գործունեություն ծավալող բազմաթիվ քաղաքացիներ ոչ միայն պատրաստի հագուստ են ներկրում, այլև որոշակի հումք՝ տեղում տարբեր արտադրություններ կազմակերպելու համար։ Հեղիդե Մինասյան, Նորայր Դանիելյան, Ռեգիոն 5+։
Այս շաբաթ նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։